ինքն էլ այն մարդկանցից էր, որոնք մտածում էին, որ կարևորը թե նայա, թե ինչ է մարդը թողում իր հետևից, ինքը իր ֆիլմերն է թողել, բայց ես այդպիսի տպավորություն ունեմ, որ ինքը ինչ-որ ձևով դուրս է հայ չեմ սիրում այդ բառը, բայց մշակույթ ասեմ, թե ինչ ասեմ, այդ շրջանակից։ Ֆիլմերը կան, ժամանակ առ ժամանակ ցույց են տալի, հատկապես Աշնան Արևն են սիրում ցույց տալ մեր հեռուստակայանները, բայց ում ֆիլմն է դա, ով է եղել Բագրատ Հովհաննեսյանը, ես նա տպավորություն ունեմ, որ շատ քիչ մարդիկ գիտեն։ Հարցը նա չի, որ չեն սիրում ֆիլմերը կամ ամեն ինչ, անգամ սովետական ժամանակվա պիարն է, պրոպագանդան էր, հիմա էլ դա կոչվում է պիար, կան մարդիկ, որոնք սիրում են օրինակ Աշնան Արևը կամ Տերը կամ Հնձանը կամ իր վերջին ֆիլմը, որը երևի մի անգամ է ցուցադրվել, իրանց քանակը շատ-շատ սահմանափակ է և չես կարող ասել, որ գործը, որ ինքը արել է ու թողել է, անդունդի մեջ չի, այսինքն մոռացված չի, ես այդպիսի տպավորություն ունեմ, որ մոռացվել է ու դա արվել է որոշ չափով և նպատակադրված, որովհետև քանի որ կյանքի ընթացքում էլ ինքը համարվել դժվար, ծանր, բարդ մարդ և շատ մարդիկ ուղղակի չեն սիրել իրեն, որովհետև ինքը հարմար մարդ չի եղել, եղել այն եզակի մարդկանցից, որը միշտ ասել է և վարվել այնպես, որպես համարել է իրա համար առաջերթին ճիշտ ու ազնիվ, բավականին կեղծ, բավականին ձևական, ժամանակի հետ կապված սովետական այսպես կոչված տարիներ, ինքը դուրս է եղել այդ ամեն ինչից, իդեալոգիայից է դուրս եղել, հաղի կանոններից է դուրս եղել, պետք էր բան անել, ռուսները ասում էին «նատ բլ սատվեցտվովեց», ինքը երբեք այդ չափանիշներին չի համապատասխանել, ու դա միշտ եղել է իր կողմից մտածված։ Իմ համար այսօր ամենացավալին դա է, որ ես այդպիսի տպավորություն ունեմ, որ ֆիլմերը չեն ապրում, չեն դարձել փաստ հայկական կինոյի, թե մշակույթի, ոչ ոք լուրջ չի անդրադառնում ոչ ֆիլմերին, ոչ էլ ռեժիսորին, ոչ էլ մարդուն։ Իմ համար ինքը որպես անձնավորություն, որպես մարդ, ոչ պակաս հետաքրքիր է եղել և բարդ և լուսավոր, քան իր ֆիլմերը, ոչ պակաս, որովհետև այդ ժամանակներին բավականին դժվար էր արտահայտել, մինչև վերջ էլ ինչ-որ քո մեջ կար, ինքը եզակի մարդկանցից էր, որ դա փորձում են անել մինչև վերջ, և իմ կարծիքով որոշ չափով իրան դա հաջողվում էր, ընդմիջումները ֆիլմերի մեջ շատ մեծ էին լինում, եղել է 7 տարի, և այդ 7 տարվա մեջ նա չի աշխատել ընդհանրապես, 7 տարվա մեջ ինքը էլի կինով էր զբաղվում, այսինքն դա նենց բան չէր, որ մասնավոր կյանքը առանձին լիներ, իսկ ֆիլմը առանձին, ինքը անընդհատ, ինքը բավականին ծանր ու դառը կյանքը ապրել, գրական սցենարը գրվեր, հետո դա էլ պիտի հաստատվեր, հետո նոր գրվում էր ռեժիսորական սցենարը և այլն, երկար, դժվար հաղթահարելի ընթացք էր և հաստատվում էր մեկը, հետո թույլ չէին տալի նկարանել, ասեմ, որ երկիր նայրի վրա շատ երկար աշխատեց Չարենցի, դա չհաստատվեց, Սինյոր Մարտիրոսի վրա գործարեց, դա էլ չհաստատվեց, Տրիֆոնովի հետ համարյա որոշված էր, որ Ստարիկը կնկարեն, դա էլ տապալվեց,
Վագն Գրիգորյանի տեղատվությունը պիտի նկարեր, դա էլ երկար, երկար պատմություններից հետո այդ ֆիլմն էլ չիրականացավ։ Նա չէր նստում սցենար գրում ուղակի տանը հեղինակի հետ, նա անընդհատ մտածում էր ֆիլմի շուրջ, անընդհատ ապրում էր այդ ամեն ինչով, ու էական չի դա տանն էր, թե ստուդիայում էր, և նա էն աստիճաներ կինոյի մեջ, բացարձակ դա չէր անջատվում իրակյանքից, դա անընդհատ, նա կարող էր գրականություն կարդալ, կարող էր իր համար ինչ-որ թարգմանություններ անգլերենից անել, պարապել, գործանել, ես իրան միշտ հիշում եմ ինչ-որ բանով զբաղված։ Այդ ամեն ինչը ճանապարհ էր դեպի հաջորդ ֆիլմը, ամեն ինչը, և նա երբեք զբաղված չէր գործեր անելով, փող աշխատելով կամ ինչ-որ կապեր հաստատելով և այլն, նա շատ բան մարդ էր, մասնավոր մարդ էր, ես կարծում եմ ինքը այդպիսով էր պաշտպանվում և պաշտպանում իր կյանքը ստից ու սովետական Արորիայի այլանդակություններից։ Ինչ վերաբերվում ա կամպրամիսներին, իհարկե ինքը ստիպված էր լինում, երբ որ ֆիլմը խմբագրում էին ստեղ Մոսկվայում, նա ստիպված էր լինում անընդհատ ինչ-որ կուպյուրներ անել, ինչ-որ բաներ փոխել, և այդ իմաստով իհարկե կամպրամիսների գնում էր, որ վերջի վերջո գոնե ֆիլմը դուս գա, գոնե ֆիլմի մտածածի ու բանի 80%-ը գա հասնի, 80 չէ, քիչ շատ ավելի, քիչ տոկոսը գա հասնի էկրան։ Ժամանակ, ինչպես կարծում էր Տարկովսկին, միշտ էլ պատմական է, ինչպես այն, ինչ հոսում է մեզանից դուրս և մեզանից արկախ, այնպես էլ այն, ինչ շարունակում է իր ուղին մեր մեջ, մեր հոգու տարածքում։ Այս ամենը Տարկովսկին զգում էր և Բագրատ Հովանիսյանի ստեղծագործության մեջ։ Հայ ռեժիսորը նրան սրտամոտ էր հատկապես այն պատճառով, որ, ինչպես հստակ հիշում եմ, առաջին երկու կինոնկարներում Տարկովսկին գտել էր այն հայելին, որ անկասելիորեն ու առանց կանգնելու արտացոլում է ժամանակը, կյանքը։ Այդպես երերուն համարյա անորսալի թվացող, սակայն իրականում թանձրանալով բարձր խտության և պատմական կոնկրետության կերպարներում, և ինքնաբուխ հորդած էկրանին, որը նույնպես շատ կարևոր էր Տարկովսկու համար, առանց հաշվի առնելու նախորդ գեղարվեստական փորձով երիտասարդ վարպետին կարգորոշված կանոնները կամ սկզբունքները, և հնձանում և աշնան արևում կյանքն իրոք որ սահում է, ինչպես ամպերը երկնքում, ընդունելով մերթայս մերթային ձևը, մշտապես փոփոխվելով, մերթ ցանձրացած ու կուտակված սև, մերթ թեթև ու եթերային ամպերի նման, ինչպես դա պատահում է կապույտ ու ամբից երկնքի հարթությունում, շողացող արևի ներքո ուրախ, թրևող ամպերի գործերի հետ։ Այո, ֆիլմ կպատրաստեմ։ Ես հույս ունեմ, որ ուրեմն հիմա 86 թիվն է, 87, 88 թվականին, եթե մենք հանդիպենք, ես ձեզ ցույց կտամ իմ նոր ֆիլմը, որը ոչ մի կապ չպիտի ունենա ոչ Տերե ֆիլմի հետ, ոչ էլ Աշնան Արևի հետ։ Դա Աստված է, թե ես կարողանամ նկարել։ Ինքը մինչև վերջ կռվում էր ֆիլմի համար, մինչև վերջ, նա ոչ մեկին կուլ չի գնացել, ոչ հայ ֆիլմի ղեկավարությանը, որը անընդհատ ճնշում ու նեղում էր իրեն, որովհետև նա, ասում եմ, եթե 7 տարի մեկ ֆիլմ էր նկարում, այդ դառնում էր հետո մեծ պատմություն։ Աշնան Արևը, որ նայում ես հիմա, ոչ մի առանձնահատուկ բան չկա այդ ֆիլմի մեջ, որը կարող է ինչ-որ հակասովետական համարվի և այլն, ոնց կարող եք դուք դժբախտ կնոջ մի ճակատագրի մասին ֆիլմ նկարեք, պիտի ամեն ինչ լինի
փայլուն, պայծառ եւ այլն եւ այլն։ Եվ Աշնանարևը սկզբից դուրս եկավ սահմանապակ տիրաժով, այսինքն Հայաստանով մեկ էին ցույց տալի, հետո մի քանի տարի հետո բան արեցին, 15 կոպիա տպեցին եւ ամեն մի հանրապետությանը մի կոպիա տրամադրեցին։ Սովորաբար ֆիլմը, որ ավարտվում էր, 100 կոպիա էր տպվում։